գործը։ Սովա հոպոստա։ Հոպոն չի, հոպարն այսի։ Ուրա թե հոպոն լիներ մի հատ, լավ կաշիներդ քերթեր իմանայիք։ Լավ պրծունք։ Ինչ ես խոսում է։ Այ, այ շպունցիկ, բռնացրել եմ հանցանքի վայրում, ճիշտ ա։ Բա դուք չեք ամաչում տիկին Մերի, հա? Բա ուր ա է, որ ասում էիք հոպոս, կյանքս, արևս, հեքիաթս, նպատակս, էդ եկել է էդ, բոլոր կանայք էլ էդ եք։ Ես ձեր տեղի գետինն եմ մտնում։ Հա։ Գրիգորյան ջան, ես ոչ մի բառ չեմ խաբել, իմ բառերը չեն փոխվել։ Բառերը չեն փոխվել, հոպոն ա փոխվել։ Մի րոպե, բայց ինչ վատ հոպո եմ, նայ։ Ձենդ կտրի, հա, դու հոպո չես կարա լինես։ Հոպո սուրբ ա, սուրբ։ Ձեզ պես։ Բերանդ փագի։ Ես ձեր մերը, ես ձեր սեռը 10 մատից պես գիտեմ։ Մի փոքր շանս ունենաք, չէ՞, տեղում կդավաճանեք։ Հա, բայց դե վերջին հաշվով նամուս գոյություն ունի, չէ՞։ Գոնե հողարկավորությունը անեին, վերջացնեին, նոր սկսեիք։ Ինչ հողարկավորություն։ Դին գթել են, սպանել են։ Մեռել ա։ Բերանդ փագի։ Մեռել ա հոպոս։ Բարև ձեզ, տակ նորությունները պատրաստ են։ Ուրեմն նյութը տաքսու վարորդի մասին է, ով ընդամենը 6 րոպե հեռավորության վրա երկու կին ա պահում։ Ու այդ անում ա նենց պրոֆեսիոնալ, որ ոչ ոք չի հասկանում։ Ինքն էլ հերիք չի, մի հատ էլ հերոս ա ձևանում։ Գնում ա TV-ներում հարցազրույցներ ա տալիս, գովազդներում ա նկարվում։ Ասեմ, լավ էլ բռնել ա։ Մի կինը սալոն ունի, էն մյուսն էլ էրոտիկ մտքեր։ Բա։ Դե, մի կլորիկ գումար։ Սիրտս նատուլ ուզեց։ Նատուլ տաղանդավոր ընկերուհի տա։ Ոնց որ թե նյութս կարողանում եմ լավ գնով ծախեմ։ Էս հոպոյի նյութով հեսա 2 ամսվա տան վարձ եմ վերցնելու, մի հատ թույն տարածք եմ վերցնելու, հոգնած գալու եմ, ջակուզի եմ անելու։ Չէ, Պետրոսյանից նորություն չկա։ Մի տեսակ չեմ, չէ։ Չէ, Նատուլ, կետ քեզ թվաց։ Դե հա, մամային էլ եմ կարոտել։ Ուֆ։ Հաջող, Նատ։ Ինչ պիտի կարոտեմ ես իրան։ Բանն այնն ա, որ Վախ, գուժն եկավ, վախ, հոպո ջան։ Գույժ ով ա։ Քո հոպոն։ Թողեք, թողեք, լացեմ, հանգստանամ։ Վայ իմ հոպո, իմ հերոս հոպո։ Պա, չէ մի չէ հերոս, չէ մի չէ Ֆիդել Կաստրո։ Սաղ քո պատճառով եղավ, սաղ դու ես մեղավոր։ Հա, Մերի ջան, ճիշտ ես, վերջի բաժակը պիտի չխմեինք։ Հոպոն, գիտեք։ Գիտեմ, գիտեմ, հոպոս մեծատառով անձնավորություն էր, հավատարիմ, բարի, վախ իմ հերոս հոպո։ Որ սև սարում, որ թփի տակ, վախ հոպո ջան, հերոս ջան, վախ։ Ինչու՞ չէ նաև իմ մրցակից։ Լավ, հասկացեք, որ Պիտի ասեք, դու երիտասարդ ես, կյանքը շարունակվում ա, դեռ կապրես, առաջ շարժվիր, վախ հոպո ջան, հերոսս։ Այս տեքստերը ոնց որ իմ համար գրած լինի։ Որ դու ինձ չխմացնեիր, ես Գրիգորյանի հույսին չէի մնա։ Ես կգնայի կգտնեի իմ հոպոյին։ Վախ հոպոս, հոպոս, վայ իմ հերոս հոպո։ Բայց ես չեմ սպանել, Մերի ջան, ես կապ չունեմ հոպոյի սպանության հետ։ Հա, Տիկոն ա սպանել։ Տիկոն ո՞վ ա։ Ո՞վ ասեց Տիկո։ Նոր դու չասեցիր այ հոգեկան։ Ես ասեցի Տիկո։ Բա չէ։ Մերի ջան, շատ հաճելի էր, շատ զգացված եմ։ Ինչը չեմ կարող ասել ձեր մասին։ Տո մի րոպե այ գլադիատոր։ Յա, սպասիկ ու հերն եմ անիծել։ Այ, ես քու տերը թաղեմ ես քու։ Կայնի այ տղա։ Ես ասում եմ կայնի։ Այ, ես քաշնեմ ասել։ Վայ։ Պետրոսյան, հա, լսի, այս Մերի ամուսինը, Ոնց որ իսկականից կորել է։ Թո ես չեմ, էս հարևանիշունն ա։ Հա, էդ ձեր ենթադրությունները թողեք ձեր առաջի բաժնում, եղավ, տղա ջան։ Ո՞ւր ես, արի։ Պետը։ Հա, պարզ ա։ Դե լավ, սրտիկներդ նկարների տակ դիր կնկա, ու արագ բաժին, սպասում եմ։ Եղավ, արի դե։ Հոп, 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 հոп։ Աննախադեպ, երկար սպասված, մեծ ու շքեղ մենահամերգ, միակ ու անկրկնելի Թաթա Սիմոնյան։ Լավագույն հիթերը, սիրված հին ու նոր երգերը, Կարեն Սևակ բենդի ուղեկցությամբ դեկտեմբերի 20-ին, երեկոյան 6:30, Ակվա Կալիենտեի շքեղ The Show համերգասրահում։ Բաց չթողնեք այս առիթը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա armticket.com կայքում կամ պարզապես զանգահարելով 323 580 08 08։ Երկար սպասված մեծ մենահամերգ Թաթա Սիմոնյան։ LA Beauty Skin Center, ամենամեծ բժշկական կենտրոնը Լոս Անջելեսում։ Ավելի քան 13 տարի մենք սպասարկել ենք 150 հազար այցելուների և իրականացրել մոտ 6 միլիոն էսթետիկ ծառայություններ։ Գերժամանակակից տեխնիկայով և սարքավորումներով հագեցած մեր կենտրոնները գտնվում են Գլենդելում, Նորթ Հոլիվուդում և Փասադենայում։ Մեր թիմը բաղկացած է 120 բարձրակարգ մասնագետներից, ներառյալ բժշկի օգնականներ, բուժքույրեր, լիցենզավորված էսթետիկ բժիշկներ, որոնց գլխավորում է բարձրակարգ մասնագետների մի ողջ խումբ Արման Կարապետյանի գլխավորությամբ։ LA Beauty Skin Center-ն ապահովում է առաջատար էսթետիկ բուժումներ ամենաբարձր որակի չափանիշներին համապատասխան։ Բազմազան կոսմետիկ ներարկումներից բացի մենք առաջարկում ենք ծառայություններ, ինչպիսիք են լազերային մազահեռացումը, Morpheus 8, PicoSure Pro, CO2, IPL, microneedling, Cooltone, դաջվածքների հեռացում, դեմքի լիակատար խնամք, քիմիական պիլինգներ և այլ ծառայություններ։ Մենք օգտագործում ենք վերջին տեխնոլոգիաներն ու բարձրորակ դեղորայք մեր այցելուներին գեղեցիկ, առողջ և երջանիկ դարձնելու համար։ LA Beauty Skin Center։ Բնությունը ձեզ գեղեցիկ է ստեղծել։ Մենք ձեզ կդարձնենք ինքնավստահ։ Ինչ, որտեղ, երբ։ Palm Springs-ի մոտակայքում, Գարիկի մոտ, տարվա ցանկացած եղանակի արքայական հանգիստ, բնության գրկում նախատեսված անգամ ամենաբծախնդիր հյուրերի համար։ Եթե հանգիստ, ապա միայն ու միայն Գարիկի մոտ։ US Car։ US Car-ում մենք առաջարկում ենք նոր և օգտագործված մեքենաների լայն ընտրանի, ձեր ոճին, գրպանին և կարիքներին համապատասխան։ Ֆինանսավորման ճկուն տարբերակների, փորձագիտական խորհրդատվության և գերազանց գործարքների շնորհիվ յուրաքանչյուրի համար մեքենա գտնելն ու ձեռք բերելը երբեք այսքան հեշտ չի եղել։ US Car։ Դուք ոտքով եկեք, մենք ձեզ ձեր մեքենայով կճանապարհենք։ Wonderland Flowers, որտեղ ծաղիկները միշտ պատրաստ են արտահայտելու ձեր սերը, շնորհակալությունը և ուրախությունը։ 7 օր, 24 ժամ։ Մենք առաջարկում ենք թարմ և որակյալ ծաղիկներ մատչելի գներով ցանկացած առիթի համար։ Wonderland Flowers, բառերի փոխարեն։ ST Market, որտեղ կարող եք գտնել տան համար յուրաքանչյուր ուտելիք և տնտեսական ապրանքներ։ Կաթնամթերքի, մրգերի, բանջարեղենի, կանաչեղենի մեծ և թարմ տեսականի։ Տեղում պատրաստված համեղ աղցաններ և խորտիկներ։ Ձկնեղենի և մսեղենի լայն ընտրանի։ Նաև ալկոհոլի լայն տեսականի, տարբեր ճաշակի և արժեքի։ ST Market։ Թարմություն և որակ յուրաքանչյուր գնումում։ Ard Modern Design՝ ոճ, որակ և անհատականություն մեկ տարածքում։ Ard Modern Design-ը ստեղծում է լիարժեք անհատականացված միջավայրեր, որոնք զուգակցում են ֆունկցիոնալությունը և նրբաճաշակ դիզայնը։ Custom Kitchen՝ խոհանոցներ, որտեղ պատրաստելը դառնում է հաճույք։ Designer Bars՝ ստեղծված յուրահատուկ պահերի ու շփման համար։ Luxury Closets՝ կարգապահություն, որ գեղեցիկ է նայվում։ Գրասենյակային լուծումներ, միջանցքներ, հեռուստացույցի պատեր և այլն։ Մեր մոտեցումը պարզ է. դուք երազում եք, մենք իրականացնում։ Ձևավորում, որը շարժում է զգացմունքներ։ Art Modern Design։ Art House Bakery։ Սև լավաշ, սև հաց և շատ ավելի։ Բացահայտեք բացառիկ համերի աշխարհը։ Art House Bakery-ում մենք առաջարկում ենք ոչ միայն մշակված մոխիրով պատրաստված սև լավաշ և հաց, այլ նաև հարուստ ու նրբաճաշակ ընտրանի ամեն ճաշակի համար։ Թարմ թխվածքներ, կրուասաններ, բուլկիներ, քաղցրավենիքներ, թեթև և նուրբ բաղադրությամբ։ Բոլոր մեր արտադրանքները պատրաստվում են սիրով, նվիրվածությամբ և բնական բաղադրիչներով։ Art House Bakery։ Ասատրանս։ Մենք ստեղծում ենք անմոռանալի պահեր, համադրելով ավանդական հայկական խոհանոցն ու ջերմ հյուրընկալությունը։ Տոնական միջոցառումներ, առօրյա հաճելի և համեղ հանգիստ, բացօթյա և փակ սրահներ։ Սիրով հրավիրում եմ բոլորիդ Ասատրանս, երեք սրահների դռները միշտ բաց են ձեր առջև։ Համեցեք։ Էս էլ էր երևի spam call։ Հեսա կտեսնեմ։ Hello։ Ոնց, մինչև 60% saving, 25 տարի warranty, zero down payment, ամեն ինչ էլ handle եք անում իմ տեղը։ Հա, հա, ուզում եմ, բերեք ստորագրեմ պայմանագիրը։ Իմ Solar by Sky Solar Pro։ Solar համակարգեր, տեղադրում և սպասարկում։ 818 925 25 26։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները և վերադառնալ։ Դա միգուցե մինչև Դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք՝ զանգահարեք մեզ 818 418 55 55 հեռախոսահամարով և այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք և այլն, և այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ Բոս, գրած էր, չէ՞, որ պետք է Անուշը մտնի բոլոր զարթոններում։ Հա, գրած էր։ Ինձ դա շատ վատ էլ գրած է, էլի, աչքիս ելնեմ, ես անձամբ զբաղվեմ սցենարիստների հարցով։ Դու ուր էիր, այ հարամչի։ Փողերի հետևից։ Տիկո, ես քեզ չեմ ասել երեխուն դիր գործի հետևից գնա։ Չէ, չես ասել։ Դե հո հիմար չեմ որ ասեմ։ Այսքան ժամանակ բա դու ինչ էիր անում, ինչի ես ուշացել։ Փողերս բերել ես արա։ Գոնե իմացել ես մի բան։ Խոսա։ Արա խոսա դու Եվրատեսիլի հաղորդավար չես։ Ձգում, ձգում, ձգում։ 12 points goes to Մի հատ հանգստացեք։ Ամեն տեղ տնտղել եմ, ոչ մի տեղ չկա։ Այսինքն տնտղել եմ։ Ամեն նեղ անձնական տեղերում տնտղել եմ։ Չկա ու չկա։ Վերջում ոստիկանը եկավ, բռնեցրեց, բայց չբռնվեցի։ Թռա։ Բոս ջան, էս քաչալը խաբում ա։ Դու ինձ արձակի տար տուն, ես փողերի տեղը ցույց կտամ։ Դու ինչ տուն, ինչ տուն, պրծավ, պրծավ տունը, դու էլ այդ տունը տեղ չունես։ Այսինքն։ Այսինքն, ոչ դու այդ տանն ես արժանի, ոչ էլ այդ տան կնոջը։ Գնացները քաղցրանում են։ Հենց սպասի, Անուշ հետով էր։ Սիրածս կինն էր, Տիկո։ Գրել ա, որ ինձ կարոտում ա։ Տարօրինակ ա։ Ինչը Տիկո, որ սիրած կին ունե։ Չէ, որ կարոտում ա։ Կարոտում ա։ Տեսքիդ նայեմ, սիրածիդ տեսնեմ։ Երեքօրյա։ Ապրես, ջան։ Կոֆե։ Նա, ապրես։ Ապրես։ Դե ինչ, տաժանակիր աշխատանքդ ավարտեցինք, հա։ Ահա։ Ինչքան նկար կար, լայքեցի։ Հələ էլ նկարները լայքեցի, որ մյուս շաբաթ դիտեի։ Մատս։ Ասի, վրես խոսակցություն չգա, էլի։ Դե ասա պրեմիա ես ստանալու էլի։ Պրեմիա, պրեմիա։ Ասում ա դու իմ աշխատողն ես։ Էդ մտնում ա քո աշխատանքային պարտավորությունների մեջ։ Ինչ ասում։ Հետաքրքիր է, բայց ինձ բան չի ասել, գիտես։ Քեզ ասի Գրիգորյան։ Հա։ Ասում ա Գրիգորյանը հին մարդ ա։ Հինի դժվար հեռախոս ունենա։ Ատենց մի կես ժամ խնդացինք, մինչև կնիկը մի հատ էլ նկար դրեց, էդ էլ լայքեցի։ Դե լավ։ Իա, թեման փոխի, այդ Անուշավանի պահով։ Լսի, շատ տարօրինակ երևույթ ա դա, գիտես։ Չեմ հասկանում, մեկ նստած քիթն ա քչփորում, մեկ ոտերով խփում ա գետնին, մեկ վիզն ա քորում, ձեռքերը խաչում ա, հետո ձեռքերը անում գրպաններին ա մտցնում։ Հա, Մերիին տեսնելուց էլ լավ կարմրում ա։ Ուզում ես մի հատ սրտիկ դիր, հասկանանք դրա ուզածն ինչ ա։ Ախր քեզ ասել եմ, այ Գրիգորյան, քիթը որ քորում ա, ուրեմն խաբում ա, վիզը որ քորում ա, ուրեմն օդը չի երիքում։ Այ որ Մերիին տենում կարմրում ա, ուրեմն սիրահարված ա։ Լսի, ես դրա ավտոյի համարները վաղուց ֆիքսել եմ, արդեն տվել եմ մեր երկրորդ բաժնի են արծիվ տղեքին, ամեն ինչը գիտեն արդեն։ Կամերաներով նայել են որտեղից ա գալիս, ուր ա մտնում, հետո որտեղ ա շարժվում։ Բայ երկրորդ բաժնի արծիվ տղա, ինչի ենք նստել։ Արի մենք էլ գնանք։ Լսի, Պետրոսյան, հիշում ես այն լրագրողուն, որ բերել էիր։ Ոնց էր այդ լրագրողի անունը։ Լուսինե։ Էս ոնց որ անունը լսելիս կարմրեցիր, հա։ Արմինեն ոնց ա։ Հե՞։ Ոնց որ դու էլ կարմրեցիր, հա։ Եկած, եկած, գնացինք։ Ճանապարհին էլ կզանգենք Լուսինեին։ Հա։ Բարև, Անի ջան։ Բարև, ֆերմեր ջան։ Անցի։ Որ ճիշտն ասեմ, էս շուն կա տանը։ Կա։ Անակնկալի եկա, չէի սպասում, որ դու ինքդ կզանգես, ինձ կկանչես այստեղ։ Կամ աղդ ա պակաս, կամ մաղդ։ Պակասը դու ես, մի փիլիսոփայի, կբամփեմ սրանով։ Գիտես, աչքիս լույսը չես, տանել չեմ կարա քեզ, սեն որ թքեմ երեսիդ, կասես ինչ լավ ա, անձրև եկավ։ Գիտեմ, գիտեմ, Անի ջան, գիտեմ, շատ դիպուկ էր ասված։ Ամեն դեպքում շնորհակալ եմ, որ Կոբիի սառևանգած մեքենայի համարներով գտել ես տիրոջը։ Ես էլ իմ հաճախորդի սիրեկանի միջոցով գտել եմ այդ մեքենայի տեղը։ Ու դու ինձ պետք ա օգնես։ Մենք շատ կարևոր մարտական գործ ունենք անելու։ Ինչ ենք անելու, դառնալու ենք կիլեր, գնանք այդ տանողներին գլխից խփենք։ Պիու, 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 պիու։ Որ պետք լինի, էդ էլ կանենք։ Բայց հələ որ կդառնանք առաքիչ ու կգնանք հենց այդ հասցեով։ Շորերն ես։ Ամեն ինչ էլ ունեմ։ Կոբիիս գործից ա մնացել։ Օխ, Կոբիս։ Հələ տես ինչ բան է կյանքը։ Ամբողջ կյանքում ընկերս ուրիշների համար առաքեց։ Հիմա ով կմտածեր, որ մի օր էլ իրան կառաքեն։ Լավ, շուտ արա, արագ գնանք, քանի առաքանի ինչ են կերել։ Ես գնամ վերնաշապիկները բերեմ։ Օքեյ։ Էս են սև գաթեքից, չի։ Աստված, Աստված։ Էս ինչ դիտումներ են, հա։ Էս լայքերս էլ ոնց որ Հայաստանի մեյքափ արտիստները լինեն, գնալով շատանում են։ Մի հատ Նատուլ։ Ալո։ Պայթունավտանգ ընկերուհիդ ա, Նատուլ ջան։ Լսի, էս Հակոբիս նյութը ամբողջ աշխարհը բան ու գործը թողած նստած նայում ա։ Դու ինչ ես անում։ Յա, Քարդաշյաններ ես նայում։ Հա։ Էս նյութից հետո մարդ կա, որ կարա Քարդաշյան նայի, լավ էլի, լավ էլի։ Լավ, գնա, խանգարում ես, չեմ կարող խոսալ։ Յո։ Պետրոսյան։ Լավ, դու ոնց ես, մամադ ոնց եղավ։ Լավ եմ։ Հենց դու գնացիր, մաման արագ ապաքինվեց։ Ոնց որ զուգադիպություն լիներ։ Դե շատ լավ ա։ Գիտես, ուզում էի քեզ ասեի, որ Ես էլ, ավելի շուտ, ես էլ եմ ուզում քո հետ խոսել։ Բայց ինչ թեմայով։ Հաշտվելու։ Հա, այսինքն դու հիմա ոստիկանության գրասենյակից տեղափոխվել ես հաշտարարի գրասենյակ։ Ավելի շուտ երկուստն էլ համատեղում եմ։ Կարող եմ առաջարկել սենսացիոն նյութի դիմաց կնքել հաշտության պայմանագիր։ Ինչ ասիր։ Սենսացիոն նյութ։ Էդ որ ասում ես, միանգամից առանց մտածելու ուզում եմ համաձայնվեմ։ Չգիտեմ, ինձ երկար բարակ մտածել պետք չի։ Ոնց որ կոռուպցիա սիրողի պես ուզենամ վրա տամ։ Իհարկե համաձայն եմ, հատկապես որ հիմա սենսացիաց եռում ա։ Բայց պայման կա։ քեզ պիտի վտանգի չենթարկես։ Համաձայն եմ։ Լավ։ Դուք տուժել եք վարորդի, ուղևորի կամ հետիոտնի կարգավիճակով։ Ձեզ անհրաժեշտ է բուժօգնություն, բայց չգիտեք ում դիմել։ Ապահովագրական ընկերությունը փորձում է նվազեցնել ձեր փոխհատուցումը։ Մենք այստեղ ենք պաշտպանելու ձեր իրավունքները։ Բարի գալուստ մեր մանկապարտեզ։ Այստեղ յուրաքանչյուր փոքրիկ ստանում է սեր, հոգատարություն և գիտելիքներ։ Մեր փորձառու դաստիարակները ստեղծում են ապահով միջավայր, որտեղ երեխաները խաղալով սովորում են, զարգացնում երևակայությունը։ Մեր մանկապարտեզը ապահովում է անվտանգ տարածք, առողջ սնունդ և անհատական ուշադրություն յուրաքանչյուր փոքրիկին։ Մենք դառնում ենք այն տեղը, որտեղ երեխաները երջանիկ են, իսկ ծնողները՝ հանգիստ։ Jazz Marketing Services։ Մենք օգնում ենք բժշկական և գեղեցկության ոլորտի մասնագետներին հայլել թվային ռազմավարությունների, սոցիալական մեդիայի, գովազդի, SEO-ի և տպագիր նյութերի միջոցով։ Մեր ռազմավարությունները բերում են նոր հաճախորդներ, ստեղծում հավատարմություն և մեծացնում ձեր համբավը։ Այցելեք jazzmarketingservices.com այսօր, գրանցվեք և ստացեք անվճար խորհրդատվություն։ Jazz Marketing Services, այնտեղ, որտեղ առողջությունը հանդիպում է գեղեցկությանը։ Վաղուց հայտնի դարձած Մամս լավաշը արդեն ունի նոր հասցե՝ Գլենդելում։ Ճաշակեք ամենանուրբ լավաշները, խրթխրթան սև հացը անմիջապես ջեռոցից։ Մեզ մոտ կգտնեք ամեն ինչ՝ վրացական թոնրի հացից, կիսաֆաբրիկատներից մինչև ավանդական փախլավա։ Համեցեք Գերիս Մամս Բեյքերի։ iVoyage-ը ձեր վստահելի գործընկերն է ավիատոմսերի ձեռքբերման և անմոռանալի հանգիստ կազմակերպելու գործում։ iVoyage-ի հետ դուք ստանում եք լավագույն գները, արագ սպասարկում և հարմարավետություն ձեր բոլոր ճանապարհորդությունների համար։ iVoyage, ձեր տոմսը դեպի աշխարհ։ Լավաշ բարբիքյու, համ և որակ։ Եվ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի և մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է երկու քաղաքներում՝ Գլենդելում և Փասադինայում։ Այստեղ ընդունվում են Medical, Medicare և մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Ինչու՞ եք կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ։ Այո, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ-հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ, առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ, ամբողջ կյանքը դեռ առջևում է։ Ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 11 11։ Cool Looks, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Լսի, հիվանդ ես, ինչեր ես խոսում։ Բա որտեղից իմացար, որ քո ասած տեղում չի։ Հայ բոջան, էս կապել եք, ուղեղ արյունի հետ սառել ա։ Ձենդ կդրի։ Սրանից հետո դու խոսա, դու լռի, դու խոսա, դու լռի։ Մի խոսքով երկուսդ էլ խոսացեք։ Ախր խաբում ա, բոս ջան, ցավդ տանեմ, էսի մեր պատվալ չի գնացե։ Որ եղել ես մեր պատվալում, դե լա ասա տենամ, ինչ կա այնտեղ։ Լիքը պահածոներ կար, մուրաբաներ, ջեմեր, բալի կապոտ։ Բալի, Մալդիվներ, Շրի Լանկա։ Բոս, հիմա դրա ժամանակը չի։ Թթվի ջուր էլ կար, թթվի ջուր 2 լիտրանոցով։ Ինչ եղավ, Տիկո։ Ոյ, այ Անուշ, դու շատ լավ գիտես, որ ես թթու վարունգի համար գժվում եմ, ինչի հետդ չբերեցիր։ Ոնց թթու վարունգի համար խելագարվում ես։ Բա ես էլ գիտեմ, ես եմ քո սրտի թթու վարունգը։ Այ մարդը ի՞նչ է, խաբում ա, Բոս ջան, ասում եմ խաբում ա, ցավը տանեմ։ Մեր պատվալում ոչ թթու կա, ոչ վարունգ կա, ոչ էլ թթվի ջուր կա, ոչ էլ բալի կա։ Բոլորը բարձրացրել եմ տանիք։ Տանիք, պատկերացնում ես, Անուշ, այդ թթու վարունգի ջուրը լիներ, նստեի տանիքում աստղերին նայեի ու այդ ջուրը խմեի։ Լավ էլի, Տիկո։ Սուտ ա ասում, Բոս ջան։ Բռնվեցիր։ Էս մեկ, Բոս ջան։ Դե հիմա ասա տենամ, մեր պատվալի պատուհանի գոգին ինչ կա դրած։ Դրանից էլ հեշտ բան, Բոս ջան։ Մի հատ հին ծաղկաման էր դրած, թափելու բան այդ ծաղկամանը։ Մեկ էլ մի հատ հին պապիկի նկար էր։ Հագիստ։ Մեր պատվալը պատուհան չունի։ Էս էլ երկու։ Արա, այ քյաչալ տխմար, խաբում ես։ Այ մարդ, մի րոպե հանգստացեք, հա։ Էս հումուսը այնքան տանը չի եղել, որ չգիտի արդեն նկուղը պատուհան ունի։ Հա։ Դե ասա տենամ, որ մտնում ես ներս, ավտոյի սակերը որտեղ ա դրած։ Ավտոյի ակերը, սենց որ մտնում էիր, սենց մի քիչ աջ կողմը, սենց ձախակողմյան, ոնց որ մեջտեղ էլի, սենց դրած էր, Բոս ջան։ Սուտ ասում։ Բոս ջան, ճիշտ եմ ասում, այդտեղ էր դրած։ Ավտոյի սակերը ավտոյիս վրա է։ Անուշ, մի անգամ առանց ինձ տեղ գնացիր, ճիշտ ուղուց շեղվեցիր։ Դու նկուղ չես մտել։ Մտել եմ, այ Տիկո, չէ, ես ոնց չեմ մտել նկուղում։ Չի մտել։ Լուիս, քեզ լսող են, Ստյոպիկ, էս ուր ես կորել։ Դեպք ա պատահել, Հակոբին են առևանգել, ես գնում եմ նրան փրկելու։ Հակոբին չգիտեմ, բայց քեզ իմ կյանքից առևանգել են։ Այ այդ ֆերմաներում ես, Ստյոպիկ։ Ինչի՞ ենք այսքան դանդաղ գնում, չի լինի մի քիչ արագ։ Մի րոպե, էդ ինչ կանացի ձայն ա։ Էդ ինչ ես անում, Ստյոպիկ։ Հոպո տղա, քեզ այս սենց կտրտելու եմ։ Տիկո, լավ ա ասում, հա, ոնց որ։ Շատ։ Հա, արի դու էլ մեր խրախճանքին մասնակցի։ Էս կուտես, Անուշ։ Էս Սևանի ռակն ա։ Չես տեսնում, այնտեղ կարթ ա, գրած ա։ Որտեղ դու լավն ա։ Անուշ։ Հյուրեր ունենք։ Հոպոս։ Մերի։ Հոպոս, եկել եմ քեզ ազատեմ։ Ոխ, ոխ, Ես էսա քեզ կազատեմ։ Թողը, սատկացնելու եմ սաղիդ։ Սաղիդ սատկացնելու եմ հատկապես քեզ։ Էդ ում բոսին, այ ներկաց Տիկո ջան, պետք չի։ Հազիվ նստել ես, պետք չի, Տիկո ջան, նստի։ Թող արա, մատով չկպնես, կանաչես, թող։ Հանգստացեք։ Կապեք դրան մարդու կողքը։ Ես գնամ կապեմ։ Գնա։ Գնամոլ։ Ես քեզ կազատեմ, լսում ես։ Արա, հեռու գնա, արա, աթոռը մե։ Չեմ նստել։ Արա, նստի, Չեմ նստել, չեմ նստել, չեմ նստել։ Պրոբլեմի մեջ կընկնենք, Մերի, խնդրում եմ, նստի։ Աստված իմ, Ստյոպա, հələ խոսա, էդ ում ձայնն ա։ Ժուժուս, գնում եմ ընկերոջս փրկելու, ասեցի քեզ, չէ, իմ հետ բանն ա։ Տուր ստեղ, հա, չես կարող նորմալ խոսաս։ Էս ուր ես, այդ ֆերմայում ես։ Չէ, ջանիկս, ֆերմաներում չենք։ Դո դու ինչ գործ ունես իմ ամուսնու կողքին, հա։ Մի փոքր գործ ունենք էլ իրար հետ, արևս։ Մի փոքր գործ։ Հա, էլի, այսօր առավել քան երբևէ մենք իրար կարիք ունենք։ Ստյոպա, կսպանեմ քեզ, Ստյոպա։ Ջանս, սրանով կսպանեմ քեզ։ Ժուժու, հասկացի, ասում եմ, ընկերոջս բան ա պատահել, ես գնում եմ իրան օգնեմ։ Վայ, Ստյոպա, չես կարա մի քիչ արագ քշես, ասեցի չեմ դիմանում։ Ինչ ես անում այդ ֆերմերի կնոջ հետ, Ստյոպա։ Լսի, դու ադեկվատ ես, դու հասկանում ես ինչ ես խոսում։ Սպասի, բացատրեմ։ Գնա ու այդ ֆերմերի կնոջը սեր բացատրի։ Քաղցրս, Լսի, ես էլ եմ կին վերջապես։ Ուզում եմ, որ իմ ամուսինը լինի իմ կողքին, եւ քո ամուսինը ինձ այդ հարցում օգնում է։ Ինչ կա չհասկանալու։ Ինձ հետ գործ չունես, հաջող։ Ալո։ Ալո։ Անջատեց։ Արդեն էլ չգիտեմ որն է ավելի վատ։ Հակոբի առևանգումը թե կնոջս հետ սպասվող պատերազմը։ Պրոբլեմ կա։ Ասա կօգնեմ։ Չէ, չէ, Անի ջան, դու այս պահին հիմա պետք է մաքսիմալ ինձ չօգնես։ Էս մեծ ա վրես, հետ քշի փոխեմ շուտ, հա։ Լավ չի։ Ոյ Աստված ջան։ Աննախադեպ, երկար սպասված, մեծ ու շքեղ մենահամերգ, միակ ու անկրկնելի Թաթա Սիմոնյան։ Լավագույն հիթերը, սիրված հին ու նոր երգերը, Կարեն Սևակ բենդի ուղեկցությամբ դեկտեմբերի 20-ին, երեկոյան 6:30, Ակվա Կալիենտեի շքեղ The Show համերգասրահում։ Բաց չթողնեք այս առիթը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա armticket.com կայքում կամ պարզապես զանգահարելով 323 580 08 08։ Երկար սպասված մեծ մենահամերգ Թաթա Սիմոնյան։ ԱՄՆ-ից Հայաստան եւ Հայաստանից ԱՄՆ օդային եւ ծովային բեռնափոխադրում, փոխադրման ճշգրիտ ժամկետներ, մատչելի արժեքներ, անվտանգ փոխադրում։ Ship to Arm։ Էս ֆարմասիում օձի ձու էլ ուզես կճարեն կտան։ Չէ, հա։ Ինձ օդանավի թևի տակի կաթիլներից կտաք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձերը որ օդանավն էր։ Boeing 747-ը, stick shift-ը։ Երեքական կաթիլ թռիչքից առաջ և հետո։ Դե ես թռա։ Հա էլի։ Լավաշ բարբիքյու, համ և որակ։ Թարմ հատապտուղներ առանց ավելորդ հոգսի։ Մենք կբերենք ամենաթարմ հատապտուղները ուղիղ ձեր տուն, առանց delivery charge-ի։ Classic Box՝ շաբաթական 26 դոլար, Premium Box՝ շաբաթական 35 դոլար, Family Box՝ շաբաթական 45 դոլար։ Եվ ասեմ, որ կարող եք նաև կազմակերպել ձեր սեփական box-ը, ընտրելով միայն այն, ինչ սիրում եք։ Gringo Produce։ Երրորդ մասի ղավս, Երևանի շունչը Գլենդելում։ Մենք կատարում ենք նաև առաքում։ M&M Modern House։ Կառուցեք կամ վերանորոգեք ձեր տունը մեզ հետ միասին։ Աննախադեպ, երկար սպասված, մեծ ու շքեղ մենահամերգ, միակ ու անկրկնելի Թաթա Սիմոնյան։ Լավագույն հիթերը, սիրված հին ու նոր երգերը, Կարեն Սևակ բենդի ուղեկցությամբ դեկտեմբերի 20-ին, երեկոյան 6:30, Ակվա Կալիենտեի շքեղ The Show համերգասրահում։ Բաց չթողնեք այս առիթը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա armticket.com կայքում կամ պարզապես զանգահարելով 323 580 08 08։ Երկար սպասված մեծ մենահամերգ Թաթա Սիմոնյան։ Մերի ջան, իսկ դու գիտես, որ քո ամուսինը մեր փողերը գողացել է ու պահել է ձեր նկուղում։ Որ մի կարգին տղամարդ իրա կնկան սենց պալիտ կանի, հա՞։ Փողերը փոխանակ ուրիշ տեղ տանի, տանում ա կնոջ տուն։ Բա որ մի կարգին տղամարդը իրա գործընկերներին կխաբի, հա՞։ Ասի թե նկուղում ա եղել։ Բայց գիտես, որ էս սրիկան սաղ ճիշտ է ասում։ Նաև ապացուցեց։ Բոս ջան, սուտ ա խոսում։ Ես նկուղում եղել եմ ջունգլիների արև։ Ոնց։ Դու մեր նկուղում էլ ես եղել։ Այսինքն, ի՞նչ է նշանակում նկուղում էլ։ Ինչի, էլ որտեղ ես եղել, արա։ Մի րոպե, փաստորեն ամբողջ գիշեր ես Մերիի մոտ ես եղել, հա։ Ոնց, արա։ Հա տենց։ Էս ապուշը եկավ, հավատ ներշնչեց, վստահեցրեց, որ քեզ կարող եմ գտնել, ու տենց մնաց մեր տանը։ Հələ մի հատ ճիշտն ասա, վստահեցրեց, թե հիմարացրեց։ Լավն էր, վատացրեց։ Դուք ինչ եք կայնել, արա, դուք էլ վատացեք։ Այ ոչնչություն, ձեռքերս ազատի, տղամարդու պես կանգնի դիմացս խոսա։ Հապա մի հավատա, հա, մեր մեջ ոչ մի բան չի եղել։ Մերի, դու սուս մնա, հա։ Ոնց դու կարայիր ինձ դավաճանել, ես լեզուս էլ չի պտտվում ես սրա հետ։ Դենը բաժակի ընկերոջս բան չասես, հա։ Հոպո տղա, ուրեմն դավաճան, հա։ Դավաճան, հա։ Էս քանի մոտ խայտառակ եղա։ Գող։ Ես եմ գող։ Ես գող չեմ, սրանք գլխի սարքում են։ Մերի, Վարդերը սիրուն էր, չէ՞։ Դե ճինոտելի։ Վարդ։ Վարդ էլ ես տարե, վայ դավաճան։ Դայ գող։ Դավաճան։ Գող։ Դավաճան։ Գող։ Լավ, լավ, հանգստացեք։ Երկուսդ էլ ճիշտ եք։ Հա։ Դուք ուրիշ բառ չունեք արտասանելու։ Գող դավաճան, գող դավաճան։ Մի քիչ ազգային ժողով նայեք, տեսեք են դեպուտատները իրար ոնց են ուտում, ոնց են իրար վիրավորական խոսք ասում։ Դուք էլ սովորեք մի քիչ էլի։ Ասեմ թե։ Պետք է դե մտածենք, Պետրոսյան, ոնց անենք, էլի։ Պետրո, ուր։ Ինչ ճիշտ անուն էր ընտրել քեզ։ Լուսինե։ Համ լույս ես սփռում, համ էլ լույսի պես արագ ես։ Քեզ էլ էս սերիալում ոնց որ անուն չեն դրել, չէ՞։ Սաղ սերիալներում անունդ Պետրոսյան է։ Դե տարի։ Գործի արի։ Լուսինե։ Ստյոպա, հանգստացի, մեզ ոչ մեկ չի տեսնի։ Հա։ Էս շորերը լավ էլ սազում ա։ Ասում եմ կարող ա դու սալոնից դուրս գաս, ես էլ ֆերմայից, տենց երկուսովս գնանք առաքիչ աշխատենք։ Եթե դու առանց քո վարունգ պամիդորի կարաս ապրես, ասեմ, որ ես առանց բամբասանքի ու սրա նրա հետևից խոսալու չեմ կարա ձգեմ։ Լավ, Անի ջան, բայց անկեղծ էլի, գոնե ինձ մի քիչ սիրեցիր։ Հա, բայց շատ քիչ։ Դե էլի բան ա։ Հեսա։ Շատ մի քիչ, չէ՞։ Հա, հիմա խոսալու ես։ Շարժվեք! Կանգնեք! Շարժվեք! Մենք ձերբակալված ենք։ Մենք չէ, իրանք են ձերբակալված։ Ձեռքերը ներքև։ Վերև։ Ներքև։ Վերև։ Պետրոսյան, թող իրելի։ Ներքև։ Հա։ Ես կգամ։ Փախը, Պետրոսյան, որ ասում ես, ներքև, ուրեմն ներքև։ Ինչ ներքև, ինչ ներքև, էդ դու որտեղ ես տեսել, որ ասեն ձեռքերդ ներքև։ Բա ո՞նց է։ Հələ պայ ասեմ, պայ վրես։ Ահա։ Ասենց, ասենց։ Լավ, էլի Պետրոսյան, բռնի, պայ վրես, այսպես պետք է անեն։ Դու որտեղ ես սովորել, ես չեմ հասկանում դու որտեղ ես սովորել։ Ինչ կարելի է։ Ինձ ես ասում, ակադեմիա, Լավ էլի, լավ էլի, լավ էլի, Գրիգորյան։ Նայ, ակադեմիա, դե Պետրոսյան։ Կոբիս, ես տեղ եմ, ես քեզ կփրկեմ։ Ինչպես մարտաֆիլմերում, երբ հերոսը գալիս է փրկելու իր սիրեցյալին։ Սիրելիս, կյանքս, կրքոտս, վերջին անգամ ես եմ քեզ սենց կապել, հիշում ես։ Տեղի մի վրա էր պայ։ Հա։ Այսինքն կրքոտս։ Իա, դու այն խանութի խեղճ ու կրակը չես։ Այնքան խեղճ, որ զանգեցիր ամուսինդ, սկի չեկավ հետևիցդ։ Հա, դու էլ այն խանութի փչացածը չես։ Սա իմ հոպոն ա, ու ես եմ եկել իրան փրկեմ։ Տեսնում եմ, շատ լավ ա մոտդ ստացվում, մեկը լինի քեզ փրկի։ Կոբի ինչ ա խոսում, ինքը քո հետ ինչ գործ ունի։ Բայց ոնց փական։ Մառոզ ենք, է, մառոզ։ Հոպո, սա քո կինն ա։ Կոբի, էս Մերին քո կինն ա։ Ասա հա։ Ասա չէ, Կոբի։ Կոբի, Կոբի, խոսա։ Կոբի, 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 խոսա։